Բարևձեզ, հարգելի բարեկամներ, եթերում մենք Plus-ի հանրային երկխոսություն հանուն հանրային չայի հաղորդաշարի հեշտական թողարկումն է։ Այսօրվա քննարկման թեման է մարտի 1 այլակարծության հալածանք եւ հասարակության երկփեղվածություն։ 2008 թվականի կարնան առաջին լուսաբացը Երևանցիները դիմավորեցին այրունոտ դեպքերով 10 զո 200-ից ավելի վիրավորներ, հետո 20-օրյա անորոշություն, վախ, սպառնալի, կարտակարգ դրություն անվան տակ եւ 4 տարվա պայքար մարտի 1-ի սպանության բացահայտման եւ մեղավորների պատասխանատվության ենթարկելու համար։ Այս մասին կխոսենք այսօր մեր հյուրերի հետ։ ՀՀՇ երիտասարդական միության գործադիր խորհրդի անդամներ, ՀԱԿ ակտիվիստներ Պապկեն Ուռուցյանի, Արման Կալոյանի, Վահագն Խաչատրյանի, Արշակ Մուսախանյանի եւ Սարգիս Գևորգյանի հետ։ Բարևձեզ, շնորհակալություն այսօր մեր եթերին մասնակցելու, այս քննարկմանը, խիստ հրատապ քննարկմանը մասնակցելու համար։ Մարտի 1-ի դեպքերի ուսումնասիրման հանրային հանձնախումբը ներկայացրել էր զեկույց, որտեղ անհերքելի փաստեր կային 2008 թվականի մարտի 1-ին Երևանում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ զինված ուժերի մասնակցությամբ պաշտպանության նախարարության ստորաբաժանումները եւ զենտեխնիկայի տեղաշարժի Երևան քաղաքում տեղակայման եւ ներքաղաքական գործընթացներում ներգրավվածության մասին։ Զինված ուժերի ներգրավման համար իրավական հիմքեր ծառայել Ռոբերտ Քոչարյանի, մեր նախկին նախագահի, մարտի 1-ի արտակարգ դրություն հայտարարելու մասին հրամանագիրը, որը երրորդ կետով արտակարգ դրության իրավական ռեժիմի ապահովումը վերապահվել է ոստիկանությանը եւ պաշտպանության նախարարությանը։ Կուզենայի իմանալ հրամանագրի իրավական հիմքը որն էր եւ արդյոք այն չէր հակասել սահմանադրությանը։ Համեցեք։ Եթե խոսափողը վերցրեք։ Նախ ի սկզբանե պետք է նշվի, որ հրամանը չէր կարող լինել իրավական դաշտից, այդ հրամանը զինված ուժերը Հայաստանի ներքաղաքական գործընթացների միջամտելու հրամանը ամբողջովին ապօրինի էր եւ հակասում էր Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Այսինքն արտակարգ դրության մասին օրենքի բացակայության պայմաններում էր այդպիսի հրաման արտադրվել։ Ընդհանրապես մոտեցումն է շատ կարեւոր, որ զինված ուժերը Հայաստանի Հանրապետության պետության տարածքների ամբողջականության եւ անձեռնմխելության նպատակն են հետապնդում, այլ ոչ թե ներքաղաքական գործընթացներին միջամտելու, եւ հենց համարադրության արմագրված այս կետը խախտվեց Ռոբերտ Քոչարյանի հայտնի ձեր նշած հրամանագրով։ Համեցեք, ովքեն։ 2008 թվականի Ռոբերտ Քոչարյանի այդ հրամանագիրը, որը դրվեց, որ արտակարգ դրություն դնելը սկզբանե այդտեղից սկսվեց, քանի որ այդ իշխանությունը, իմանալով հանդերձ, որ արտակարգ դրություն չդնելով արդեն հանձնում են իրենք իշխանությունը, փորձեցին այդ հրամանագրով կասեցնել եւ վախեցնել, եւ մարտի 1-ին հենց նրանց այդ պահանել, որ այս ինչ որ կերպով հնարավոր էր վախի մտնոլոր ստեղծել, եւ կարող եմ ասել, որ արդեն 4 տարուց ավել այս իշխանությունը չկարողացավ այդ հրամանագրով այդ վախը մտցնել։ Եվ այսօր 4 տարի անց մարտի 1-ի հարցը արդյական է, եւ մարտի 1-ը չի փակվելու, քանի դեռ Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյան այդ զույգերը դեռ ազատության մեջ են։ Մենք ամեն ինչ անելու ենք, մինչեւ այս պայքարը տանելու ենք այնտեղ, որպեսզի այս հարցը, այս հրամանագիր գրողը եւ ամեն մեկը պատասխան են տալու։ Նույն այս ոչ իրավական հրամանագիրը, որը տրվեց, դրա համար իշխանությունները պատասխանատու են։ Շնորհակալություն։ Հրամանագրով հայտարարված արտակարգ դրության ռեժիմի պայմաններում արդյոք չի սահմանափակվել քաղաքացիների իրավունքները եւ որ իրավունքներն են ըստ էության խախտվել։ Խոսել կամ վերլուծել ավելորդ այդ հարցով, որովհետեւ արդեն ակնհայտ ու ակնառու է, որ կոնկրետ այդ հրամանագրով սահմանափակվել է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու ազատություն, ոտնահարվել է Հայաստանի քաղաքացու սահմանադրական իրավունքները։ Այսինքն Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի ոտնահարությունը խաթարվել է, քանի որ իշխանությունը կայացել է մի որոշում, ստորագրել է մի հրամանագիր, որով ուղղակի շրջանցել է սահմանադրությունը, որը Հայաստանի քաղաքացիների համակեցության ու իրավահարաբերությունների արձանագրությունն է ու երաշխիքը։
Այսինքն այդ ուղակի հարվածը եղել Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու եւ այդ բանի համար որքան ժամանակ է որ անցնի, որքան ժամանակ է որ պահանջվի, միևնույնն է պետք է պատասխանատվության ենթարկվեն թե Ռոբերտ Քոչարյանը, թե Սերժ Սարգսյանը, ով Ռոբերտ Քոչարյանի հետնորդն է հաստատության ու այդ հրամանագիրը միասին ստորագրել են ու մարտի 1-ը միասին իրականացրել են վերարտադրելու համար սեփական իշխանությունը։ Որևէ քննության արժանացել է արտակարգ դրության պայմաններում քաղաքացիների իրավունքների խախտման փաստերը։ Ներկայումս այդ հարցով արդեն կատիմում Եվրոդատարան, եթե տեղյակ եք հայկական ժամանակ օրաթերթներ համապատասխան դիմում ներկայացրել այդ 20-օրյա ժամկետում հենց լրատվության ոլորտի իրավունքների սահմանափակման, այդպես նաև թերթին համապատասխան նաև ֆինանսական որոշակի զրկանքների արժանացնելու համար, կոնկրետ տեղյակ եմ այդ դեպքից, ընդհանրապես երբ որ մենք խոսում ենք այդ արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին, ընկերներս արդեն նշեցին, որ դա ապօրինի էր մի քանի պատճառով, միայն այն չի, որ զինված ուժերին արգելված է միջամտել ներքաղաքական գործընթացներին եւ ըստ էության ինչ որ արեցին իշխանությունները, սա նաեւ այդ հրամանագիրը ապօրիններ նաև այն առումով, որ սահմանադրության 55-րդ հոդվածում, որտեղ նախագահի լիազորությունների մասին է խոսք գնում, այնտեղ հստակ սահմանված է արտակարգ դրության իրավական ռեժիմը կարող է հաստատվել արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին համապատասխան օրենքի հիման վրա, բայց մենք մինչև վերջերս չունենք այդ իրավական ռեժիմի մասին օրենքը, այսինքն արել են մի բան, ինչը սահմանադրությունը հակասելով, այսինքն սահմանադրությունը ասում է այս օրենքի համապատասխան, բայց այդ օրենքը չկար, հետևաբար Քոչարյանի հրամանագիրը ինքնին ապօրինի էր, այնպես ինչպես Քոչարյանի մնացած մյուս բոլոր գործողությունները այդ օրին։ Մենք մարտի 1-ի մասին խոսելիս ես ուզում եմ հատկապես շեշտադրել մեկ հանգամանքի վրա, մենք ասում ենք երեկոյան այդ 10 սպանությունները եւ դրանից հետո արտակարգ դրություն, բայց եկեք մի հատ առավոտյան ժամը 6-ից կատարված գործողություններին անդրադառնանք, այսինքն երբ որ խաղաղ հանրահավաքը, այն էլ մինչև ժամը 7-ը, մինչև օրենքով թույլատրված, այսպես ասած, իրավական գործողությունների, իրավապաների գործողությունների համար նախասկիզբ համարվող ժամանակը, իրանք այդ ժամկետը խախտելով ըստ էության դատարեցրին խաղաղ հանրահավաքը, դա արեցին ապօրինաբար։ Եվ այդ ամենը նաև հենց նույն այդ նախաքննական մարմնի որոշումներով ապացուցվեց հետագայում։ Շնորհակալություն, որևէ քննության արժանացավ 2008 թվականի փետրվարի 23-ին պաշտպանության նախարարի արձակած թիվ 0038 հրամանի օրինականությունը եւ իրավական գնահատական արդյոք դրվեց խաղաղ ցուցարարների նկատմամբ զինված ուժերի օգտագործման փաստին։ Համեցեք։ Ես երևի կասեմ, որ այդ ամեն ինչ սկսվեց հենց ընտրության հաջորդ օրվանից, երբ որ ժողովուրդը ինքնաբուխ խավակվեց իր ձայներին տեր կանգնելու եւ շարունակվեց փետրվարի 20-ից մինչեւ ամենա արտաշատ հանրավակը սեպտեմբերի փետրվարի 26-ը, երբ որ Սերժ Սարգսյանի կազմակերպած հանրավակից ժողովուրդը եկան, միացան մեզ, այդ ժամանակ մեծ իշխանությունը մի տեսակ իրեն զգաց, որ արդեն ամբողջովին թուլանում է, սկսեցին տարբեր տեղերի ինչ-որ գործողությունների սկիզբ դնել, որ եւ նաեւ սկիզբ առավ փետրվարի 23-ին այդ հրամանագիրը ապօրինին, որը ինչպես ինգելես ասացի, որ հակասահմանադրական էր, որ բանակը իրավունք չուներ խառնվելու ներքին գործողություններին, որ շարունակվեց նաեւ մարտի 1-ի հենց առավոտյան, շարունակվեց ցերեկը եւ երեկոյան, արդեն տեսնելով, որ իրենց կողմնակիցները, նույնիսկ իրենց ձայն տված մարդիկ հավաքվել են Միասնիկյանի հրապարակում եւ մեծ ուժգու ինչ-որ բան է կազմակերպվում կամ տեղի ունենում, նրանք սկսեցին արդեն կրակել ժողովրդի վրա, որը, չգիտեմ, իրանց կարճ մտածելով միգուցե ուզում էին վախ մտցնել ժողովրդի մեջ, բայց խաղաղ հանրավակը շարունակվում էր, իրանք իրանց կրակոցներն են շարունակում, մինչև այդ Ռոբերտ Քոչարյան կոչված, Սերժ Սարգսյան կոչված զույգը այդ հրամանը չմցրեցին արտակարգ դրությունը։ Արտակարգ դրությունը մցնելուց հետո արդեն տեղաշարժման իրավունքը
Vorbim aragatsvats, voch mi paster hashvi charnelov, voch mi mishtortutyun chntunelov, bolora merjelov, aragatsvats datavarutyun anskatsin yev 7 tari datapartetsin. Un nmanatsats sharunakutyun mnatsats ka bantarkelayn. Ayn paymannerum yerp tegatvakan blokada er. Iharke. Yes, asem. Միրոպե Արմանին խոսքը։ Լավ, ես ուղղակի լրացնեմ Պապկենի պատասխանը։ Ընդհանրապես Ռոբերտ Քոչյանի հրամանագրի օրինականությունը, նույն պաշտպանության նախարարի հրամանի օրինականությունը այս իշխանությունների օրոք քննության, եթե որը պետք չի այդքան միամիտ լինել, որ ակնկալենք այս իշխանությունների օրոք որևէ իրավական քննություն, այո, քաղաքական հասարակական մակարդակով դա քննարկվել է, հայ ազգային կոնգրեսը բազմիցս հանդես եկել այդ առումով հայտարարությամբ, քաղաքական գնահատականներն են հնչեցնել այդ առումով, այո, կարելի ասել քննարկվել է թերամանի օրինականությունը, բայց իրավական առումով այդ թերամանի օրինականությունը չի քննարկվել եւ չի քննարկվի այնքան ժամանակ, քանի դեռ այս իշխանությունը իշխում է Հայաստանում, որովհետեւ իրենք կազմակերպել սպանդը, իրենք հեղեցին անմեղ մարդկանց այրունը եւ իրենք իրենց չեն միամիտ պետք է լինել հավատալամար, որ իրենք իրենց կատարած հանցանքների համար կդնեն եւ կպատժեն։ Այդ հրամանի օրինականությունը, ինչպես եւ այս իշխանությունների մյուս բոլոր ապրինությունների քննությանը ականատես կլինի քաղաքականությունից հետո։ Ես վստահ եմ, այս իշխանությունը վերջը գալու է, որովհետև նրանցից շատ ավելի ուժեղ ռեժիմներ են եղել համաշխարհային պատմության մեջ, ավելի ուժեղ բռնատերեր են եղել, բայց այսօր նրանք հերթով կորցրել են իրենց կահը ու նույնը լինելու է նաև սրանց դեպքում։ Շնորհակալություն, Սարգսին, լսեք, որոշման մասին էի խոսում։ Հրամանի մասին, 0038 հրամանի մասին կոնկրետ ասեմ, բոլորն ենք ովքեր հետաքրքրվում են այս ընթացքում, մարտի 1-ի գործի ընթացքով, բոլորը հանդիպած կմնան նյութերին, որտեղ ցուցմունք տվող զինվորականները եւ փաստաբանները հարցակնում են նրանց կամպից վերադասել հրամանատարները, ինչպես են իրենց իրարամերժ ցուցմունքներով հաստատում են հանգամանքը, որ եղել է այդպիսի հրաման, որ զինված ուժերը ներգրավել են Հայաստանի ներքաղաքական կյանքին, ու նրանք դա արել են իմանալով, որ դա հակասում է Հայաստանի սահմանությանը։ Այսքանից ավել ապացուցողական փաստը ինձ թվում է անհրաժեշտ չեն ուղղակի։ Կարելի է համարել, որ մարտի 1-ի հետ կապված բոլոր ապացույցները արդեն ձեռք բերված են, բոլոր ապացույցները վաղուց հրապարակված են, փաստահավաք խմբի հետ նյութերի հրապարակումից անմիջապես հետո արդեն էլ ավելի պարզ դարձավ պատկերը, ու միակ բանը, որ հիմա մնում է, դա պետք է հասնել մի իրավիճակի եւ Հայաստանի արդարադատությունը ի վերջո կգործի, եւ Հայաստանում ժողովրդի սպանդ կազմակերպած իշխանությունները ու այդ իշխանության բոլոր ներկայացուցիչները ենթարկվեն արժանի պատասխանատվության։ Շնորհակալություն, իդեպ մարտի 1-ի քրեական գործի նախաքննությամբ 117 հոգու նկատմամբ քրեական օրենսգրքի տարբեր հոդվածներով մեղադրանք առաջադրվեց, համաներում կիրառվեց դեպքերից 1 տարի անց ազատազրկման մեջ գտնվող 32 անձանցից 23-ն ազատ արձակվեցին, ճիշտ եմ ասում, չէ, վիճակագրությունը, մյուսները շարունակում են մնալ անազատության մեջ, դատապարտվածներից միայն 4-ն էին ոստիկան, որոնց մեղադրանք էր առաջադրված ոչ թե սպանության, այլ քրեական օրենսգրքի 373 հոդվածի հատկանիշներով զենքի, ռազմամթերքի եւ շրջապատի համար առավել վտանգ ներկայացնող առարկաների նյութերի հետ վարվելու կանոնները խախտելը։ Ձեր կարծիքով ինչու չեր կատարվում պատշաճ քննություն բացահայտելու մարտի 1-ի 2-ի հանցագործության մեղավորներին, ու չեն պատժվել ըստ էության, ըստ պատշաճ չեն պատժվել այդ ոստիկանները։ Այդ շատ տրամաբանական է, կա իշխանություն, որը փորձել է ամեն գնով։ Մենք ասում ենք դատական իշխանությունը անկախ է, մենք ասում ենք, որ կախվածության մեջ չի։ Դա ֆիկցիա է ընդամենը։ Մենք երբեք նման բան չենք ասում, մենք միշտ արձանագրում ենք, որ դատական իշխանությունը չի կարող լինել անկախ, քանի դեռ իշխանությունը ընտրված չի եւ իրարատուն ունի միայն մի խնդիր՝ վերարտադրվել ու երկարաձգել իշխանությունը, իսկ կոնկրետ այդ
procesele de capăt, ca să ne tăiară, vor. Dar șat trambanacana. Ișhanțul iarăși de la Hantil Goya TV, u et jantin ci hoșum, azat azerkel, data parte la anumit marca. Ișhanțul în Mătcovan, cam ci care au avans când ați intrat cum, cazma kerpel, cam tecus tuța de la baj, ați casne vor și aftar data varacan procesele, cam în ciur care era nevoie un cavan a pseudo-artelucian de pavuțin tome. Cica va ne numa în bani, orată de tu ai chioen că harvați în uriți și șanțana. Haideți să mergeți mi cani vostican nerin, dar asem pagi ientarchețin, hoscă că ar trebui să ne pară în vosticani, încă cavuțan no haz, nerin cer, iete ca roganul meu în numan martcanța, vostican nerin pagi lintul, martin mei că մանավանդ, որ հասարակական մեծ հնչեղություն ուներ ու չէին պատժել մեկ երկուսին, որպեսզի այդ բողոքի ալիքն էլ մի քիչ անդարդվեր, ինչ է կարծում, ինչ է։ Ես չեմ ուզում տրամաբանություն գտնել իրանց ներքին ռազմորգանների մեջ, ու իմ համոզմամբ Մարկով Օհանյանի հետ տեղի ունեցած այդ իրանց ներքին խնդիրներն էին, չգիտեմ ինչ չէին կիսել իրարը, բայց կոնկրետ մարտի 1-ի պարագայում այդ անմիջականորեն իրենց իշխանությանը վտանգ սպառնացող իրադարձություններ էին, ու ցանկացած մասնակից այդ իրադարձությունների ցանկացած ընդդիմադիր գործիչ ու ձերբակալել էին, ուղղակիորեն վտանգ է ներկայացնում իրենց իշխանության համար, որովհետև ուներ ներուժ մարդկանց համախմբելու ու առաջնորդելու։ Այս ամբողջ ինչ տեղ ունեցավ մարտի 1-ից հետո, դա տրամաբանական շարունակությունն էր այդ գործընթացի, այսինքն այդ արունահեղության տրամաբանական շարունակությունն էր։ Նրանք արում չէին հեղել, որպեսի հետո դեր խաղան, թե ժողովրդավարություն են կառուցում։ Նրանք այդ արումը հեղել էին մի նպատակով, վերջնականապես Հայաստանի Հանրապետության հասարակության ընդվզող ու հանուն սահմանադրական կարգի պայքարող պարտադրության մեկուսացնել կամ ֆիզիկապես ոչնչացնել։ Այդ խնդիրը նրանք փորձել ուծել մինչ այսօր։ Այդ ընթացքում բնական է, որ իրենց շարքերում ունեցած տարաձայնությունները, որպես կանոն բոլոր անցավոր խմբավորումներում, սկսած քաղաքում պտտվող ինչ-որ անցավոր խմբավորումներից, վերջացած իշխանական ու պետական անցավոր խմբավորումների, ու իրենք որպես ստանդարտ հանցավոր տարեր, իմ կարծիքով, ունեն իրենց տարաձայնությունը և իրենց վերածվում են իրենց ձևերով մեկուսացնում կամ իրարից ազատվում։ Սարգիս, հնարավոր չէր համակողմանի ասենք քննել, թե ոնց եղավ, որ շարքային ասենք զինծառայողը իր զորամասից տեղափոխվեց մայրաքաղաք կենտրոն։ Անկեղծ ասած, ես չեմ հետաքրքրվել ոնց եղավ տեղափոխումը, բայց կամ ընդհանրապես այդ օպերացիա մի պահ պատկերացնենք երիտասարդին, որը ծառայում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, և նա հրաման է ստանում մայրաքաղաքում ցույց ցրել, որի մեջ կարող է հայտնված լինել նաև իր ծնողը կամ բարեկամը։ Այսինքն, ես չեմ ծայրահեղացնի վիճակը, բայց մարտի 1-ի իրադարձությունները հանցագործություններ պետության հանդեպ, նորանկախ հանրապետության, ժողովրդավարական և իրավական ըստ ծամանադրության հաստատված հանրապետության դեմ պետական հանցագործություններ, այլ կերպ ասած զինված հեղաշրջում էր։ Հիմա զինծառայողը, որը փաստացի գնում է ծառայելու Հայաստանի Հանրապետությանը, իբարս մեր ժողովրդի, նա հայտնվում է մի անհարմար իրավիճակում և ստիպված է լինում իր նորից կրկնել, իր ծնողից կամ իր բարեկամներից պաշտպանել ինչ-ինչ սուբյեկտիվ շահեր։ Ես ուզում եմ կարևորել հետևյալ փաստը։ Կարևոր չի ցուցարարներ ինչ քաղաքական հայացքներ ունեն, կարևոր չի ինչ գաղափարախոսություն են կրում, մի բան հստակ է և ամրագրված է, որ զինծառայողները իրավունք չունեն խառնում են ներքաղաքական պրոցեսներին։ Եթե կան կասկածողներ այս կետի վերաբերյալ, նրանք կարող են առաջարկությամբ հանդես գալ սահմանադրության այս կետը փոխելու վերաբերյալ, բայց տրամաբանության մեջ, ժողովրդավարական իրավական պետության փիլիսոփայության մեջ զինված ուժերը իրավունք չունեն մասնակցել ներքաղաքական պրոցեսներին, և դա իմպերատիվ պահանջ է և պետք է կատարվեր, և խախտվեց հենց Ռոբերտ Քոչարյանի հրամանագրով։ Իսկ ինչպես նահատում արտակարգ դրության իրավական ռեժիմ սահմանելու մասին օրենքի նախագծին, կարծում եք կար նման օրենքի անհրաժեշտություն ընդունման։
ընդհանրապես խոսի ես փորձեմ պատասխանել ձեր հարցին, քանի դեռ չունենք այդ օրենքը, ընդհանուր առմամբ օրենքը ընդունելու անհրաժեշտություն կար, բայց այլ խնդիր է, թե այդ օրենքը ինչպես ես գրում իմ ձևակերպումներով, հենց այստեղ է թաղված շանկը լուխը, այն օրենքը, որ բերեցին ազգային ժողով և որը մի կերպ ուրիշների փոխարեն քվեարկելով, չգիտեմ, այսպես անցկացրեցին, դա որևէ աղերս չունի արտակարգ դրություն հասկացության հետ, դա որևէ աղերս չունի ժողովրդավարական պետության հետ, ամենակարևոր խնդիրը այս, այդտեղ մատնանշեմ, մենք է պահել իշխանությունը, միանշանակ այս իշխանությունը, ավազակապետական այս իշխանությունը հիմնադրվել է հոկտեմբերի 27-ի ոչրակորդությամբ, ավելի է փորձել հաստատվել մարտի 1-ի ոչրակորդությամբ, այդ ընթացքում նաև եղել են այլ բազմաթիվ քաղաքական սպանություններ եւ այլն, հիմա իշխանությունը վախենում է կորցնել իր աթոռը, որովհետեւ հակառակ դեպքում նրանք պատասխան են տալու այս բոլոր հանցագործությունների համար, ես ընդամենը այդ երկու հիմնական փաստը մատնանշեցի, հոկտեմբերի 27 եւ մարտի 1, բայց այնտեղ կան նաև շատ այլ հանցագործություններ, կոռուպցիայի սարսափելի մակարդակ եւ այլն եւ այլն, դրա համար նա փորձում է գնալ ամեն մի քայլի, նույն արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին այն օրենքը, որ ազգային ժողովում ընդունվեց, եւ որը ես համարում եմ ոչ լեգիտիմ, ոչ օրինակարգ օրենք, քանի որ բոլորի աչքի առաջ կեղծվել է այդ քվեարկությունը, բացակա պատգամավորները փոխարեն ընկերները քվեարկել են, այնտեղ կա մեկ վտանգավոր ձևակերպում, խոսքը կրկին զինված ուժերի ներքաղաքական գործընթացների մեջ խառնելու, ներքաղաքական գործընթացների ներգրավելու թույլատրության մասին է, սահմանադրության 8-րդ հոդվածը, 2-րդ կետը, 8-րդ հոդվածի 2-րդ կետը հստակ արգելում է, որ զինված ուժերը իրավունք ունեն ներքաղաքական գործընթացներին մասնակցել, արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքը թույլատրում է նման հնարավորություն, իսկ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, ինչպես գիտեք, գերակա է մյուս բոլոր օրենքների հանդեպ, եւ եթե որևէ օրենք, օրենքներ, որոնք լրիվ հակասում են սահմանադրությանը, հակասում են սահմանադրությանը, դա ձևակերպումն է, դրանից հա այս տիպի քննարկումը իմ կարծիքով ավելորդ է, որովհետև այդ օրինագիծը, որը հակասահմանադրական է, այսինքն սահմանադրությունը հստակ արգելում է բանակ ներգրավել ներքաղաքական խնդիրներին, իսկ երբեմն հնարավոր չէ օգտագործել բանակ, բաց ոչ մի պարագայում սահմանադրությունը չի նախատեսվում բանակի օգտագործումը ներքին խնդիրների մեջ, ու քանի դեռ սահմանադրության մեջ կա այդ դրույթը, որ արգելում է, այս տեսակ քննարկումը արդեն ավելորդ է, երբ որ սահմանադրությունը կփոխարինվի, իսկ ես հուսով եմ, որ այդպիսի բան չի լինի այդ դրույթի մասով, այդ ժամանակ այսպիսի քննարկումները իրենց տեղը կունենան, բայց հիմա ավելորդ է քննարկել դե արժեր, չարժեր այն օրենքի մասին, որը հակասում է սահմանադրությանը, ու արդեն ընդունված է, եթե հակասում է, ինքը հակաօրինական է, ինքը իրավական ուժ այլևս չունի, դրանով ամբողջ հարցի պատասխանը դրված է, իսկ օրինակ այդ դրույթը կարող է շահարկվել շատ դեպքերում, եթե արդեն ենթադրենք 100 հոգի խաղաղ հանրահավաք են կազմակերպում եւ իշխանությունը որոշի, որ դա սահմանադրական կարգին վտանգ է սպառնում, կարող է օգտագործել, ես նախագծին շատ մանրամասնությամբ ծանոթ չեմ, բայց ներքին քրտ ամեցի, ես ասեմ, որ դրա համար նախատեսված է ներքին զորքեր, որը եւ պատրաստվածություն են անցկացնում, իհարկե, իհարկե զինված ուժերը ունի իր հստակ օրենքները, իր սահմանի պաշտպանություն, մենք այսօր քաղաքական եւ ասեմ, որ Պապկեն, իսկ տերին էր 99 թվականին բանակը ներգրավել հոկտեմբերի 27-ին մայրաքաղաք մտցնելը, այդ ժամանակ իհարկե, որ այդ ժամանակ էլ ես ասեի, որ պետ չէր, որովհետև կա ներքին զորքեր, որը պատրաստ են ներքին այս մեր իրավիճակին հետևելու, վերահսկելու, միանշանակ ավելորդ էր, երբ 99-ին և մարտի 1-ին զորքը ներգրավելու էս ներքին գործերին, տպավորությունը ստեղծում, որ ոստիկանությունը այլևս դադարել է իր ֆունկցիաներն ու նշանակությունը ծառայել,
Եթե կա ոստիկանություն, կա հատուկ ստորաբաժանումներ, կա ազգային հավատանգության ծառայություն, ապա այլևս անիմաստ է բանակը շահարկել այս թեմաներին։ Ես համաձայն եմ Սարգսի հետ, կարծում եմ անիմաստ է այլևս քննարկել, հետևյալը, արդյոք բանակը տրամաբանական է, ճիշտ է, օրինական է, թե ոչ, քաղաքական պրոցեսներին, միանշանակ իրավունք չունի բանակը խառնվել քաղաքական պրոցեսներին, ինչ էլ որ պատահի։ Մենք լինի դա արտակարգ իրավիճակ, թե լինի արտակարգ դրություն, պետք է հստակ տարբերենք։ Արտակարգ դրությունը տարբերվում է արտակարգ իրավիճակներից, եթե լինի արտակարգ իրավիճակ, երկրաշարժ եւ այլն, իհարկե բանակը միգուցե իր օժանդակությունը բերի խնդիրների հաղթահարմանը, բայց արտակարգ դրությունը մցնում է երկինախագահան իր համանագրով եւ ծառայեցնում է իր նպատակներին, կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի պարագայով եմ ես ասում, եւ ոչ մի արտակարգ իրավիճակներին խնդրում հստակեցնենք, արտակարգ իրավիճակների ժամանակ կարող է բանակը խառնվել եւ նույնիսկ անհրաժեշտ է, բայց արտակարգ դրության պայմաններում հստակորեն ամրագրված է, իրավունք չունի եւ վերջ։ Մենք խոսվեց հոկտեմբեր 27-ի մասին, ես կարող եմ ասել, որ հենց հոկտեմբեր 27-ի պահով է սկսվել այս իշխանության հեղաշրջումը, հոկտեմբեր 27-ին հեղաշրջումը սկսվեց հենց Ռոբերտ Քոչարյանի օրով, եւ հոկտեմբերի 27-ի շարունակությունը եղավ մարտի 1-ը։ Եթե մենք հոկտեմբերի 27-ին ունենայինք նույնայն քաղաքացիական հասարակությունը, որ ոտի կակնես մարտի 1-ին, մենք կարող էինք ասեցնել մարտի 1-ը։ Բայց քանի որ հոկտեմբերի 27-ը այս իշխանությունը փորձեց եւ իրենց կողմից հաջողվեց, ինչպես ասեց, հեղաշրջեցին եւ պետական այերին սպանեցին եւ փորձեցին ինչ որ ժողովրդի մեջ այդ հոկտեմբերի 27 եւ չհասված պապլավոկում վիճակում էր հազիվ հասցրեց հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել։ Հասկանալի է, բայց ասենք հոկտեմբերի ինչ որ սկսվել այս մարտի 1-ի փոխկապակցված է հոկտեմբերի 27-ի հետ, ես դա գտնում եմ դա այդպես, իսկ ինչ մնում է զորքը մտցնել ներքին այդ դեպքերի ժամանակ, ես գտնում եմ, որ սխալ է, զորքը պետք է սահմանը պահի, ոչ թե զորքը կա եւ հանրապետության հրապարակում դիպուկահարության միջոցով ինչ որ քաղաքացիներին ճնշել, քաղաքացիներին ինչ որ ձևով բռնանալ, չէ՞ որ կարող հենց նույն զորքի զինվորի հայրը կամ այն, ինչպես ասեցին մենք, այդ այդ հրապարակում են, ոնց որ այս իշխանությունը տանում է, որ ինչ-որ հայր, մայր փորձում է թշնամասնել, նույն երբեկբացությունը այնտեղից եկավ, որ զորքը հանեցին ժողովրդի դեմ, դա անթույլատրելի էր, եւ այս իշխանությունը փորձեց այս զորքի միջոցով վայել իր իշխանությունը եւ նույն ոստիկանական ռեժիմով, կարող եմ ասել, այսօր իրենք իրենց իշխանությունը պահում ոստիկանական ռեժիմի միջոցով։ Այսինքն զինված ուժերը պետք են արտաքին, հա, անվտանգությունը ապահովելու, իսկ ներքին անվտանգությունը ապահովելու են միայն ոստիկանությունը, համեցեք Սարգսի խոսափողով։ Եվս մի շատ կարևոր փաստ եմ ուզում ասել, որ եւ պարզաբան մտցնել, այնինչ հակաիշխանական է, նա հակապետական չի, եթե լինում է հակապետական գործունեություն եւ այլն իրադրություն, զինված ուժերը կարող են մասնակցել այդ իրադրությունների, ինչպեսին սահմանների վրա հարձակումն է, բայց պետք է հասկանան, որ այն ինչ հակաիշխանական է, այսինքն ընդդիմության գործունեությունը չի կարող համարվել հակապետական, շատ դեպքերում անգամ ընդդիմության գործունեությունը պետականության անվտանգության շահերից է բխում, եւ երբ ցանկանան նաեւ այս փաստը մեջ բերել, զինված ուժերը թող զբաղվի պետական անվտանգության տեսանկյունից, ոչ թե իշխանությունների կամ ոմն քաղաքական գործիչների շահերից։ Ճակատում Սարգիս ավելացնելու Ավելացնելու այդ ճիշտ ձևակերպումը տվեցին, ես համաձայն եմ, որ ներքին խնդիրներ լուծելու համար երկար տարիներ բազմաթիվ պետություններ ու Փարակաստու առաջի հայտնաբերողը մենք չենք, մեզնից առաջ են այդ ամեն ինչը մտածելու հայտնաբերել, գոյություններ, ծառայություններ, ոստիկանություն, ԱԱՑ, ներքին զորքեր եւ մնացած ծառայություններ, որոնց իրավասությունը, որոնց ֆունկցիան է պահպանել ներքին սահմանադրական կարգը, հասարակական կարգը եւ այլ բանակի ներգրավածությունը քննարկվել անգամ չի կարող։ Համեցեք, միայն թե խոսափողով։ Ուղղակի իմ սուբյեկտիվ կարծը կարտայտեմ, նկատել եմ, որ ինչքան երկրի սոցիալ-տնտեսական վիճակը վատանում է, այնքան արագանում է նմանատիպ օրենքների ընդունումը, այսինքն ես ուզում եմ առատանել հետևյալը։ Ինչո՞վ է պայմանավորված, այսինքն ժողովուրդը հազիվ իր սոցիալական խնդիրներով է, հա՞։ Ոչ,
Ես մտածում եմ, որ ժողովրդի մոտ առաջացող լարվածությունը կարող է բերի հեղափոխական իրավիճակների, եւ հենց իշխանությունը նմանատիպ օրենքների ընդունումով փաստորեն փորձում է երաշխավորել իր հետագա գործունեությունը։ Ուղղակի փաստ է, որ ինչքան երկրի սոցիալական ցուցիչները նվազում են, այնքան ոստիկանությունում ինչ-որ նոր ջոկատներ են հայտնվում, ազգային ժողովում ինչ-որ ցույցեր ցերելու նպատակով ինչ-որ օրինակեր են քննարկվում, սա ուղղակի վիգիտություն նկատի ունի։ Իսկ ժողովրդի կողմից բողոքի ալիքը հանդարտվել է, թե ոչ։ Ինչպես ժողովրդի բողոքի ալիքը 4 տարի շարունակ չի հանդարտվել, եւ կարծում եմ չի հանդարտվի այնքան ժամանակ, քանի դեռ այս ապօրինի իշխանությունն է երկրում փորձում իր կարգուկա իր, այսպես ասած, տիրապետությունը հաստատել։ Ասեմ ավելին, ժամանակատվածներ, որոնք քաղաքական առումով կարելի անապատ համարել, երբ որ ընտրություն ընկա ժամանակատվածը, երբ չեն կատարվել քաղաքական բռնգործընթացներ, բայց հասարակությունը, շնորհիվ Հայ ազգային կոնգրեսի, հասարակությունը, քաղաքացիները իրենց քաղաքական ակտիվությունը կարող են ցածեն պահպանել եւ պայքարել են։ Շնորհակալություն։ Իսկ ընդհանրապես նպատակահարմար չէ, որ մարտի 1-ին դեպքերի վերաբերյալ ազգային ժողովի լսումներ լինեն, կազմակերպվեն քաղաքական ուժերի կողմից, համեցեք Սարգիս։ Իմ ընկալմամբ, խնդրի ընկալմամբ, ասենց այն ինչ հնարավոր էր արդեն պարզել մարտի 1-ի դեպքերի հետ կապված, արդեն պարզված է։ Բոլոր են մեղավորները, ովքեր այդ օրը, այսինքն այդ ժամանակահատվածում ինչ որ կերպ կապված են այդ ոչակորցության հետ, արդեն հայտնի են։ Ես նախորդ իմ խոսքում։ Չէ, որպեսզի նորից լրացուցիչ քննություն կատարվի, ստիպեն, հա, ազգային ժողովում նման քննարկումները։ Ես պետք է հղում անեմ նախորդ Արմանի խոսքին, իմ խոսքին, այս իշխանությունների պարագայում ակնկալել արդարադատությունը նաև քննություն, որը կբերի նոր բան մարտի 1-ի գործոն, դա միամտություն ավարտի։ Հիմա քանի որ այս իշխանությունների իհեճուկը այս իշխանությունների ջանքերի, որպեսզի մարտի 1-ը չբացահայտվի, այս ծավալի ապացույցներ եւ ինքեր հավաքելու պարագայում մենք պետք է մենակ ավելի ակտիվացնենք մեր պայքարը հանուն իշխանապողության, հանուն ժողովրդի կողմից ընտրված իշխանության հաստատման, որտեղ կգործի դատական համակարգը, որտեղ իրականացվի արդարադատություն, ու բոլոր այս ապացույցները ու հիմքերը մենք կարողանանք, այսինքն Հայաստանի անկախ դատարանները կարողանան համադրելով կայացնել վճիռ, որով պատասխանատվության կենթարկեն մեղավորների։ Իսկ հիմա մեր ջանքերը պետք է ուղենք միայն այս ռեժիմի տապալման վրա, որ միայն այդ դեպքում հնարավոր բացառել հետագա մարտի 1-ը ու պատասխանատվության ենթարկել մարտի 1-ի բոլոր մեղավորներին։ Ես ուղղակի նրանցնեմ, ուրեմն կա մի շատ լավ ֆիլմ Հայաստանի կորսված կարուն։ Այնտեղ հստակ, այսպես ասեմ, այդ օրերի պաշտոնյաները, հիմնական զինվորական պաշտոնյաները, կոպիտ ասած, ցուցմունք են տալիս։ Իրենք արդեն ասել են այն, ինչը որ ասենք, ինչ որ լսումների դեպքում նորից կասեն։ Գուցե այս անգամ հակաս մոռացած են։ Այսինքն փաստաբանական խումբը ամեն ինչը հավաքել, դրել է, ասել է, ամեն ինչը պարզ ակնհայտ երևում է։ Սկսած մարտի 1-ի առավոտյան ժամը 6:45-ից ի կատարված գործողություններից, վերջացրած մարտի 2-ի գործողությունները։ Այսինքն ամեն ինչը կա արդեն իսկ արված, դրված։ Մնում է միայն դրանց իրավական ընթացք տալ։ Իրավական ընթացք, որը այս իշխանությունները չեն տալու, այլ տալու է այն իշխանությունը, որը շուտով, որը վստահ է, որ հաստատվել է ժողովրդի կամքով Հայաստանում։ Լավ, լսենք Պապկենին, ասենք օրենքի մանրում լսումներ, հա, կազմակերպել արդյունքից։ Ես կասեմ, որ միանշանակ պետք չէ, իմ կարծիքով պետք չէ, որովհետև բոլորիս էլ պարզ է ինչ է տեղի ունեցել, ում հրամանով է տեղի ունեցել եւ ովքեր են արել։ Ու իշխանությունն էլ են տեղյակ, ինչ է, ովքեր են արել։ Մեզ մնում է մի բան, որ արդարադատություն լինի, ու մենք տեսնենք ընդ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ իրենց կամակատարները դատարանում։
Ամփոփելով այսօրվա, հա, այս թեմայը քննարկում է, ինչ է անհրաժեշտ, որպեսզի իսկապես արդար քննություն լինի եւ արդար պատիժ սահմանվի, հա, մարտի 1-ի մեղավորները բացահայտվեն, սպանությունները բացահայտվեն եւ պատասխանատվության ենթարկվեն մեղավորները։ Ես շարունակեմ իմ ընկերների միտքը, պահանջում եմ քաղաքական կամք։ Այս իշխանությունները մենք չենք հավատում, որ կզբաղվեն ինքնադատությամբ, այսպես ասած, եւ կբացահայտեն մարդը 1 ու 10 սպանվածների, 10 զոհերի հեղինակների։ Ուղղակի անհրաժեշտ է տապալել ներկայիս ռեժիմը, ես բնորոշվում եմ բռնատիրական ռեժիմ, տապալել, ձևավորել օրինական իշխանություն, կարևոր չի թե ովքեր կլինեն իշխանության, կարևորը որ իշխանությունը ձևավորեն ժողովրդի կամքով, ունենան լեգիտիմություն, ժողովրդի վստահություն իրենց գործունեության մեջ եւ համանրդական կարգը վերականգնեն, իրավական, դատական իշխանություն, գործադիրը եւ օրենսդիր իշխանությունների միմյանց տարանջատվածությունը ապահովեն ու հակակշիռ համակարգեր աշխատեն եւ անցնեն քաղաքական գնահատականներին եւ հոկտեմբերի 27-ի քաղաքական գնահատականը պետք է տրվի եւ մարտի 1-ի քաղաքական գնահատականները պետք է տրվեն։ Այսինքն քննարկման մեխը հետևյալն է, անհրաժեշտ է անհապաղ իշխանափոխություն նման երևույթների դեմ առնելու համար եւ ապագան երաշխավորելու եւ նաեւ անցյալի հանցագործությունները դատապարտելու վերաբերյալ։ Ես օգտվելով այս առիթից կուզեմ նաեւ դիմել բոլոր նրանց, ովքեր մեզ լսում են։ Շատ կարևոր ժամանակահատված է նախագահական ընտրությունների մնացել ընդհանուր մի քանի ամիս, մարտի 1, հոկտեմբերի 27, ժողովրդի ամենօրյա թալան, քաղաքացիների խոշտանգումներ իրականացնող իշխանությունը իր առաջ նպատակները վերարտադրվել մի քանի ամսից։ Հաստատ։ Եթե կան քաղաքացիներ, որոնք իսկապես ազնվության ուզում են, որ Հայաստանի Հանրապետությունում չկրկնվեն մարտի 1-ը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու վիճակը բարելավի, որ Հայաստանի Հանրապետություն քաղաքացին չսպանվի օլիգարխի ձեռքով, պետք է որոշում կայացնեն ու այս դիալիկ մի քանի ամիսների ընթացքում լծվեն այս հանցավոր իշխանություններից ազատվելու պայքարի գործը։ Այսինքն, մինչև այս Հայազգային կոնգրեսի ակտիվիստները միշտ պնդում էին, որ պետք է միավորվել արտահերթ ընտրությունների շուրջ, բայց այս հիմա արդեն ժամանակն է, որպեսզի բոլորը ընկալեն պահի լրջությունը, մի կողմ թողնեն անձնական ամբիցիաները, ավելորդ ամբիցիաները, հավակնությունները, միավորվեն Սերժ Սարգսյանի հավանական վերարտադրությունը խափանելու, Սերժ Սարգսյանի իշխանության հավանական վերարտադրությունը խափանելու համար։ Սա նաև կոչ է քաղաքական ուժերին։ Սա կոչ է բոլոր ուժերին անխտիր, ովքեր իրենց համարում են մտահոգ Հայաստանի ապագայի նկատմամբ։ Նաև են բոլոր հասարակական կազմակերպությունների, նախաձեռնությունների անդամներին, ովքեր ինչ-որ կերպ արտահայտում են իրենց քաղաքացիական դիրքորոշումը։ Բոլոր սլակները պետք է ուղղվեն այս հանցավոր ռեժիմի դեմ։ Ինչպես Սարգսյանն ասեց, ես համամիտ եմ այսօր մեր մեխը լինելու է Սերժ Սարգսյանի հանցագործ ռեժիմի տապալումը, եթե մենք ուզում ենք մարտի 1-ը չկրկնվեն, հոկտեմբերի 27-ը չկրկնվի, չկրկնվի ինչ-որ նեմեցի ախրանիկ, որը կարողանա ինչ-որ հասնակարում սպանել զինվորական սպայի, եւ այսօր այդ ամենը կանխելու համար մեկ ելք կա, ազատվել այս իշխանություններից, իսկ այս իշխանություններից ազատվելու համար պետք է համախմբել, ինչպես ասեց Սարգսը, համախմբել եւ ասել այս իշխանությանը, որ եւ մեր կարգախոսը Սերժիկ հեռացիր, Սերժիկը իր ռեժիմի հետ միասին հեռանալու այս երկրից, եթե այս իշխանությունը վտանգ է սպառնում Հայաստանի Հանրապետության պետականությանը, որ առաջ նրանց հեռացնելը արդեն մենք կարողանանք մեր պետականությանը վտանգը պակասեցնել։ Պետք է պայքարել, մենք պայքարելու ենք, ես խոսք եմ տալիս, որ մենք յուրաքանչյուրս այստեղ նստած մարդիկ պայքարելու են մինչև վերջ, քանի դեռ այս ռեժիմը չի տապալվել։ Եվ նույնն էլ ես կասեմ, որ միակ մեր այսօրվա փրկությունը, Հայաստանի փրկությունը իշխանափոխությունն է, ուրիշ խոսք լինել չի կարող այստեղ, որ
հսկայական չափերի հավասարվա արտագաղթը, այսօրվա սոցիալ-տնտեսական իրավիճակը հանգեցնում է նրան, որ ցանկացած ոք պետք է մտածի, որ օր առաջ ազատվել իշխանությունից, Սերժիկ Սարգսյանի ռեժիմից, Քոչարյան Ռոբերտի թողած ռեժիմից։ Ես ընդամենը, ընկերներս ամեն ինչ ասացի բավական պարզ, ընդամենը մեկ նախադասություն, իրավիճակը առավել քան հստակ է, մի կողմում ավազակապետական իշխանությունը, մի կողմում ժողովուրդ է, և ընդամենը մեկ թիվ հրապարակ եմ, 2012 թվականի առաջին 6 ամիսներին Հայաստանի Հանրապետությունից հեռացած և Հայաստանի Հանրապետություն մտած քաղաքացիների թվի տարբերությունը 99,255 է, այսինքն մոտ 100,000, այստեղից հետևություն, 6 ամսվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունը լեկել է ևս 99,000 քաղաքացի, սա մոտավորապես մոտ է Գյումրի կամ Վանաձորի բնակչությանը, մոտավորապես, այսինքն 6 ամսվա ընթացքում Հայաստանից հեռացել է 1 Գյումրի կամ 1 Վանաձոր, այստեղից հետևություն, կամ եթե թողնում ենք այս իշխանությունը շարունակի և դատարկի Հայաստանը, կամ համախմբվում ենք, պայքարում ենք այս իշխանության դեմ, հեռացնում ենք այս իշխանությանը, ժողովուրդը թող ինքը ձևավորի իր իշխանությունը, ում ուզում է ընտրի, Լևոն Տեր-Պետրոսյանին թե մեկ ուրիշին, դա ժողովրդի հանդին է, ժողովուրդը ինքը կհաստատի իր իշխանությունը, որից հետո արդեն հնարավոր կլինի խոսել և Հայաստանի զարգացման մասին, հնարավոր կլինի խոսել մարտի 1-ի, հոկտեմբերի 28-ի և մյուս հանցագործությունների բացահայտման մասին, և ընդհանրապես Հայաստանի աշխարհում իր տեղը ունենալու մասին, ուրեմն իրավիճակը մեկ սև ու սպիտակ է, կամ պայքարում ենք համախմբված, պայքարում ենք ազգովին, կամ թույլ ենք տալու, որպիսի ռեժիմը ինքը խեժարի մեզ, հուսով եմ իշխանություն չի հասնի գործը խեժարելու, և քաղաքացիները կգիտակցեն պահի լրջությունը։ Եվս մեկ լրացում և ավարտում ենք։ Ուրեմն ես կոշկանեի նույն հասարակական կազմակերպություններին, քաղաքացիական նախաձեռնություններին, որ ասենք պայքարում են ինչ-որ թեղուտի համար, ինչ-որ բնապապանական և այլ շարժումների համար, ես կարող եմ ասել այդ հասարակական կազմակերպությունները, որ կարելի է պայքարել այս իշխանությունների հետ, եկեք հիմքից սկսենք, ոչ թե ինչ-որ թեղուտով, ասենք ես ուրախ եմ, որ թեղուտի հարցը լուծվում է, կամ ինչ-որ բնապապանական հարց ենք լուծում, բայց եթե ուզում ենք այդ բնապապանական հարցը լուծել, նախ եկեք սկսենք Սերժիկ Սարգսյանից, և հետո նոր եկեք համախմբվենք այն հասարակական կազմակերպությունների, ես կոչ եմ անում, եկեք համախմբվենք, կարևոր չի դուք որ հասարակական կազմակերպությունից եք, եկեք համախմբվենք անհաշտարության, և նաև անհաշտարության մեկ դրվակ, որը այսօր Սարգիս Գևորգյանը մեր հետ է, և այսօր Սարգիս Գևորգյանին դատապարտում են 2 տարով, որ Սարգիս Գևորգյանը ոչինչ չի արել, ուղղակի բռնության է ենթարկվել ոստիկանության կողմից, և այսօր ընդամենը մեկ հասարակական կազմակերպություն Գյումրի քաղաքից հայտարարում է և դատապարտում է, և մյուս հասարակական կազմակերպությունը ընդհանրապես նույնիսկ չանդրադարձան այդ անհաշտարտ դատապարտության համար, չէ, համագործակցության խնդիր չէր, նույն կարող է հասարակական կազմակերպությունը, երբ որ այդ համախմբված են, եւ ուսում եմ ասել, որ նույն այդ հասարակական կազմակերպությունները, հասարակական կազմակերպությունների մասին, որ իրենք էլ համախմբեն այս շարժմանը եւ նույն այս իշխանապողության կոորդինացնեն, ամենակարևոր գործը դա է, այսօր առաջնահերթ, այսինքն հետևանքները բուժելու փոխարեն եկեք օջախը վերացնենք եւ ամեն ինչ կընկնի իր տեղը, սա շնորհակալություն այսօրվա զրույցին մասնակցելու համար, ես հիշեցնեմ, որ եթերում մարտի 1 արագարտության հալածանք, հասարակության երկբեղկվածություն թեմայով քննարկումներ։ Եթերում մենք Պլյուսի հանրային երկխոսություն, հանուն հանրային շահի հաղորդաշարի հերթական թողարկումներ, հաջողություն։